փոքրի քաղաքում լուսաբաց է, երազները երդարձի ճանապարհն են բռնում, վաղորդյան ցողից խոտը դերթաց է, ու մարդիկ այս ժամին շուրումուր են գալիս անկողնում. Իմ փոքրիկ քաղաքում լուսաբաց է, ուր ամեն առավոտ զարթուցիչ է դառնում, այն տրամվայն առաջին, որն իր երթն է սկսում. Քարակերտ, Սալապատ, իմ փոքրիկ քաղաքում, իմ փոքրիկ քաղաքում լուսաբաց է, արևի կիսանդրին հայտնվում է հեռվում, այնտեղից է սկսվում այգաբացն այս հորիզոնը ծածկող շենքերի պարիսպի ետևում. Իմ փոքրիկ քաղաքում այգաբացը, ու փոքրիկն այս նորից արթնանում է քնից, ծուլաբար հորանջում ու աչքերը կկոցում, ահ քաղաքիմ հանկարծ չարթնանաս ձախ ոտքից. Իմ փոքրիկ քաղաքում Երուսաղեմը, վտակները մարդկանց գետեր են դառնում, առավոտն արդեն օր է, նոր բեռ է, ու քաղաքն իմ այս բեռն իր փխրուն ուսերին է կրում. Իրիկուն է քաղաքն իմ հոգնել է, բայց նույնիսկ այս ժամին իմ քաղաքիմ ամրոց դու արթուն ես, բոլորը քնել են. Իմ փոքրիկ քարակերտ Սալապատ, օրորոց ու կանցնեն տարիներ, երբ մարդիկ իմաստու դարավոր պատմությանդ էջերը թերթեն. Իմ այս երկը որպես ձեռագիր, էջանիշ սեպակիր, էջերիտ արանքում կգտնեն. Քաղաքում լուսաբաց է, իմ փոքրիկ քաղաքում լուսաբաց է, փոքրիկ քաղաքում լուսաբացը, իմ փոքրիկ քաղաքում լուսաբացը։